Միատել պատմություն կա, պատմեմ Աստվածաշնչից։ Մեկը կար, վատման չեր արել, գիտես, Հիսուս էր վկայում, անարատ, ազնիվ տղա, ուտելիք էր բաժանում առանց բանի, ինչ-որ ջոկողություն դնելու, սնունդը բաժանում էր, բոլորին ճիշտ տալիս էր, իրան ընտրել էին որպես լավ բարի վկայություն ունեցող մարդ։ Հիսուսի մասին էր խոսում, Ստեփանոս էր իրանը, բայց դե գիտես, ինչքան դու Աստծո խոսում ես, այնքան Սատանան կատաղում է։ Հրեաները հարցակվեցին իր վրա, որ սպանեն։ Հիմա մնացել է մենակ, ընկերներն էլ կողքը չեն։ Վատ բան չէր արել, բայց մենակ է, ազգի կոմից մերժված, ընկերների կոմից լքված, մենակ մնացել է։ Ես այդ վերջի րոպեին ինձ թվում է իր համար երևի կարևոր է մարդկորեն, հա, որ Աստված իր նյարդերը անջատի, որ ցավ չզգա, որովհետև այդ քարկոծում են։ Այդ րոպեին կամ մի հատ ծանոթ երևար ասեր, Ստեփանոս, ես քո հետ եմ։ Մի բան էլ է, սենց մարդկորեն, որ մտածում ես, հա։ Բայց գիտես ինչ հետաքրքիր։ Գիտեք ինչ անում Հիսուսը։ Գործարագիրոց 7:55-ը գրված այսպես Ստեփանոսի մասին. Նա Սուրբ Հոգով լցված դեպի երկինք նայեց և Աստծո փառքը տեսավ և Հիսուսին կանգնած Աստծո աջ կողմում։ Եվ ասեց, ահա տեսնում եմ երկինքը բացված և մարդի որդին կանգնած Աստծո աջ կողմը։ Իսկ նրանք մեծային աղաղակելով խփեցին իրանց ականջները և միասին հարցակվեցին նրա վրա։ Գիտեք ինչն է հետաքրքիր։ Ես էմ պահը չի երևի, որ երկնքով տարվի, մեռնում է։ Ես իրավիճակում լավա ոչ թե երկինք նայի, լավա նայի տեսնի որտեղ արանք կա մի հատ ճեղք, որ փախնի տեղից, հա, որտեղ ժողովուրդը քիչ է, որ կողմից պլստա, իշմ եք դեպք ունենք, երբ որ ժողովուրդը Հիսուսին ուզում էր ժայռից գցեր, գրածա Հիսուսը մեջերով անցավ գնաց։ Ես այն դեպքն է, որ Ստեփանոսն է պիտի մեջներով անցնի գնա։ Բայց գիտեք ինչ է գրած։ Գրած է Սուրբ Հոգին Ստեփանոսի աչքերը բացեց։ Գիտեք ինչի համար։ Որ տեսնի Հիսուսին երկնքում կանգնած։ Խոսքը ասում է, որ Հիսուսը հաղթեց և երկնքում հոր աջ կողմը նստեց։ Կանգնած չի։ Նստեց։ Բայց հատուկ Հիսուսը վերա կանգնել է, այն որ տղամարդիկ ինձ լավ կհասկանան, երբ որ աշխարհի առաջնությունը, պատկերացրեք, Հայաստանը ֆինալում է Բրազիլիայի հետ, 0-0-ը, վերջի 3 վարկյանն է, ու մերոնցից մեկը պիտի պենալ խփի։ Այդ մի պենալն է, որ խփես, հաղթելու ենք, բոլոր ազգը ոտի է կանգնելու, չէ՞։ Լավելի մեռնեմ սրտի թանկար չվրիպես, հա, մեր հայկական տարբերակը ոնց է, չէ՞։ Խնդրում եմ էլի խփի։ Ոնց է, բոլորը կանգնում են, չէ՞։ Այդ լարվածությունը մարդուն կանգնացնում է։ Նկատել եք ստադիոնում, երբ որ հարցակվում են արդեն, որ պիտի գողխում են, բոլորը կանգնում են։ Լարվածությունը կանգնացնում է մարդուն։ Ու Ստեփանոսը մի բան է տեսնում, որ Հիսուսը հոր կողքը կանգնել է, գիտես խի։ Խի է Հիսուսին, Հիսուսը թողում ինքը տեսնի այդ, որ Ստեփանոսը հասկանա, դու մենակ չես, ես հիմա քո հետ եմ, ես քո հետ եմ, ամեն, ես գիտեմ ինչ անշանակում մենակ մնալ, ինձ էլ թողեցին, լրիվ մենակ էի մնացել, են աշխարի մեղկը վերցել էի, հայրն էլ թողեց ինձ, էլի լամա Սաբակթանի, բայց ես գիտեմ ինչ է, ես քո հետ եմ, ասում եմ, Ստեփանոս դիմացի, դե համար էլ բան չի հետաքրքրում Ստեփանոսին, նա հիմա երկինք ասում է, Աստծո փառքը տեսավ, մեկ էլ Հիսուսը կանգնած իրան նայում, այդ հերիքա, դրա համար այդքանը տեսնելով, իրան սպանողների կոմը շուռ եկավ, նայես մի հատ էլ երկինք ասես, Տեր, ների իրանց չեն հասկանում ինչ են անում։